Ամենայն հայոց կաթողիկոսը իր հայրապետական օրհնությունն էր բաշխել սպաներին, զինվորներին հայոց բանակի ստեղծման 34-րդ տարեդարձի օրվա ուղերձում եռաբլուր բարձրանալուց առաջ։ Աղոթքով առ Աստված հայցում ենք, որ Տերն իր սուրբ աջով պահապան ու զորակից լինի մեր բանակի սպաներին ու զինվորներին, խաղաղություն հաստատվի համայն աշխարհում ու մեր հայրենիքում եւ հավատավոր մեր ժողովուրդը նորանոր ձեռքբերումներով հարատևի ապահովության ու բարօրության մեջ։ Հոգեհանգստի կարգ է մատուցել կաթողիկոսը եռաբլուրում։ Իրենց կյանքը հայրենիքին նվիրած հերոսների հիշատակին։ Աղոթել նրանց հոգիների խաղաղության համար։ Վեհափառը ծաղիկներ է խոնարհել սպարապետ, Հայաստանի պաշտպանության առաջին նախարար Վազգեն Սարգսյանի շիրմաքարին, նաև Արցախի կանչ հուշակոթողի մոտ։ Չնայած լրագրողների բազմաթիվ հարցերին, վեհափառը ամբողջ ընթացքում լուռ է եղել։ Մի պահ միայն կանգ է առել, օրհնել լրագրողներին ու ասել, որ չի ցանկանում խաթարել օրվա խորհուրդը։ Մենք ձեզ մի խնդրանք ենք ներկայացնում։ Չխաթարել օրվա խորհուրդը։ Թույլ տալ, որ մենք ապրենք այս օրը օրվա խորհրդի մեջ։ Մենք այս առիթով մեր ուղերձը հղել ենք։ Եկել ենք այստեղ մեր խոնարհումը բերելու մեր զավակների հիշատակի առջև, եղավ աղոթելու առ Աստված մեր հայրենիքի խաղաղ, ապահով ու բարոր կյանքի համար։ Թույլ տվեք այս օրը ապրել իր խորհրդի մեջ եւ չխաթարել օրվա խորհուրդը։ Աստված օրհնի ձեզ, Տերն ընձեզ, մնացեք խաղաղությամբ։ Վեհափառը չի անդրադարձել նաև Մասյացոտ ընթեմի նախկին առաջնորդ Գևորգ եպիսկոպոս Սարոյանին կարգալույց հռչակելուն։ Մայրաթորի տեղեկատվական համակարգն էր հայտնել, որ կարգալույց եկեղեցական այսուհետ կդասվի աշխարհականների շարքին Արման Սարոյան Ավազանի անունով։ Ըստ հաղորդագրության նա կարգալույց է արվել, քանի որ վիճարկել է Մասյացոտ ընթեմի առաջնորդի պաշտոնից ազատվելու եւ մայրավանք վերադառնալու հայրապետական տնօրինությունը, այդպիսով խոչընդոտել թեմի բնականon գործունեությունը, իսկ դատական հայցով եկեղեցու ներքին կյանքին միջամտելու առիթ է ստեղծել իշխանականների համար։ Եվ խնդրում եմ արարողությունը եզրափակել կարգ Նախկին եպիսկոպոսի կարգալույծությունից հետո էլ իշխանականները չեն հանդարտվել։ Ռուբեն Ռուբինյանը Facebook-ի իր էջում գրել է, թե Սրբազանը շարունակում է մնալ եպիսկոպոս եւ թեմակալ առաջնորդ։ Լիլիթ Գասպարյան, Լանա Համբարձումյան, Առաքել Օհանյան եւ Էլեն Յահինյան, Հայլուր։ Հայաստանում ու աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, կարևորն ու հետաքրքիրը։